տարածվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, սիրելի ժողովուրդ, միջազգային և աշխարհքաղաքական իրավիճակը աշխարհում շարունակում է մնալ լարված և անկայուն։ Աշխարհակարգը, որ համարվում էր այդ թվում մեր տարածաշրջանի կայունության հիմնական գործոններից մեկը, ըստ էության գոյություն չունի։ Ինչպիսին կլինի նոր աշխարհակարգը, ոչ ոք չգիտի։ Նոր աշխարհակարգի ձևավորման գործընթացում Հայաստանի ազդեցություններն անորոշ են և աննյութական, իսկ աշխարհքաղաքական անկայունություններից բխող սպառնալիքները տեսանելի և իրական։ Ուկրաինայի իրադարձությունների բերումով մեր տարածաշրջանում աշխարհքաղաքական ազդեցությունները նվազել են և արևելք արևմուտք մեզ համար ավանդական բանաձևերը բավարար չափով չեն գործում։ Ստեղծված իրավիճակում մեզ համար կենսական նշանակություն է ստանում տարածաշրջանային ոչ կոնֆրոնտացիոն քաղաքականության մշակումը, զարգացումը և իրագործումը և տարածաշրջանային ապագայի ճարտարապետության մեջ Հայաստանի Հանրապետության տեղի և դերի հստակեցումը։ Հայաստանի սահմանակից այն է, Հայաստանը շրջապատող երկրներից որևէ մեկը մյուսի հետ կոնֆրոնտացիոն հարաբերություններ չունի և նույնիսկ ամենասուր հարցերի լուծման բանաձևը համարվում է համագործակցության քաղաքականությունը, որն առավել արդյունավետ է դառնում շահերի հավասարակշռման արդյունքում։ Այս առումով Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումը և Թուրքիայի հետ հարաբերությունների կահարկավորումը անհրաժեշտություն է այն ընկալմամբ, որ Իրանի Իսլամական Հանրապետության և Վրաստանի հետ մեր հարաբերությունները զարգանում են բնականոն կերպով և պետք է շարունակեն զարգանալ։ Այսօրվա ասուլիսը պատե համարեցի սկսել հենց այս ուղերձով, հասկանալով, որ Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամը բարձր էմոցիոնալ ֆոն է ստեղծել։ Ու չնայած այս պայմաններում վերը նկարագրված տեսության իրագործումը չի հեշտանում, ռազմավարական առումով կարևոր է ընդգծել խաղաղության օրակարգի անփոփոխելիությունը և մեր կառավարության հավատարմությունը այդ օրակարգին։